Սեպտեմբերի 17-ին Երևանի ավականու ընտրություններին ընդառաջ այսօր մեկնարկեց նախընտրական քարոզարշավը։ Ընտրություններին մասնակցող 14 քաղաքական ուժերն իրենց առաջին հանդիպումները սկսեցին մայրաքաղաքի տարբեր վարչական շրջաններից։ Իսկ ովքեր են ընդգրկված 14 քաղաքական ուժերի ցուցակներում, որոնք կմրցեն միմյանց հետ Երևանի քաղաքապետի պաշտոնը ստանալու ակնկալիքով, Ֆակտոր TV-ն ուսումնասիրել է նախընտրական ցուցակները։ Վիճակահանությամբ որոշված քվյաթերթիկում առաջինը հանրային ձայն կուսակցությունն է 46 հոգուց բաղկացած ցուցակով։ Թեև կուսակցությունը հանրությանն ավելի հայտնի է ոստիկանության նախկին աշխատակից, այս պահին հետախուզման մեջ գտնվող Վարդան Ղուկասյանով, սակայն այն գլխավորում է կուսակցության ղեկավար Կալանավայրում գտնվող Արտակ Գալստյանը։ Նրան 48 դրվագով մեղադրանքի առաջադրված փողերի լվացման և խարդախությունների մասով։ Սա առաջին դեպքը չէ, որ Գալստյանը հայտնվել է իրավապահների ուշադրության կենտրոնում։ Տարբեր տարիներին նա մեղադրվել է թում իրականացնելու համար։ Հանրային ձայն կուսակցության երկրորդ և երրորդ հորիզոնականներում են Ալյանս կուսակցության նախագահ ԱԺ նախկին պատգամավոր Տիգրան Ուրիխանյանը և անկուսակցական Ամալիա Սարգսյանը։ Քվյաթերթիկում երկրորդ համարը կլինի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, որի ցուցակը գլխավորում է այս պահին փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանը։ 34-ամյա Ավինյանի քաղաքական գործունեությունը սկսվել է 2017 թվականից։ Նա սկզբում եղել է ավականու անդամ ելք դաշինքով, իսկ իշխանափոխությունից հետո վարչապետ Փաշինյանի հրամանով 3 տարի զբաղեցրել է փոխվարչապետի պաշտոնը։ 2022 թվականի սեպտեմբերի 23-ից ընտրվել է Երևանի փոխքաղաքապետ, սակայն փաստացի իրականացնում է քաղաքապետի գործառույթները։ Կուսակցության 181 հոգուց բաղկացած ցուցակի երկրորդ հորիզոնականում է արտակարգ իրավիճակների նախկին նախարար ԿՊ նախընտրական շտաբի ղեկավար Արմեն Փամփուխչյանը։ Փաստաբան Նորայր Նորիկյանի Արդար Հայաստան կուսակցությունը քվյաթերթիկում կլինի երրորդ համարը։ Նորիկյանը հանրությանը հայտնի է հատկապես բանակում մարտական կամ ոչ մարտական պայմաններում զոհված զինծառայողների դատական գործերով և վարույթներով։ Փաստաբանը ներկայացնում է նաև այս տարեսկզբին Ազատի զինվորական կացարանում հրդեհի հետևանքով զոհված 15 զինծառայողների իրավահաջորդների շահերը։ Նորիկյանը նախկինում մասնակցում էր Նիկոլ Փաշինյանի կողմից կազմակերպված արտախորհրդարանական ուժերի հետ հանդիպումներին, որոնց մասնակցելուց այժմ հրաժարվել է։ Արդար Հայաստան կուսակցության ցուցակի երկրորդ և երրորդ հորիզոնականներում են Էդմոնդ Բաբախանյան, ԱՁ փոխտնօրեն Հրաչյա Ստեփանյանը և ինֆորմատիկայի ուսուցչուհի Ադելինա Շահինյանը։ Ցուցակը բաղկացած է 33 անձից։ Հաղթանակ կուսակցությունը քվյաթերթիկում 4-րդ համարն է, որի 24 անձից բաղկացած ցուցակի առաջին հորիզոնականում է կենտրոն վարչական շրջանի նախկին թաղապետ Վիկտոր Մնացականյանը։ 2018-ից 2011 թվականներին նա եղել է ԱԺ նախագահ Հովիկ Աբրահամյանի գլխավոր խորհրդականը։ Մեկ տարի թաղապետի պաշտոնը զբաղեցնելուց հետո Մնացականյանը հրաժարականի դիմում է գրել, պատճառաբանելով, որ ցանկանում է զբաղվել քաղաքային հիմնախնդիրների խորքային ուսումնասիրությամբ։ Հաղթանակ կուսակցության երկրորդ համարը հասարակական գործիչ Աչափնյակ վարչական շրջանի նախկին ղեկավար Թելման Թադևոսյանն է։ Եռյակը եզրափակում է Հայաստանի ժողովրդական վարպետ Լալա Մնեյանը։ Տիգրան Արզականցյանի ուժը հայրենյաց կուսակցությունը քվյաթերթիկում կլինի 5-րդ համարը։ Թեև նախնական տեղեկություններով նախընտրական ցուցակը պետք է գլխավորեր Արզականցյանի կինը Նատալիա Ռոտենբերգը, սակայն վերջնական տարբերակում առաջին համարը նախկին քննիչ անկուսակցական Նելի Հարությունյանն է։ Ըստ կենտրոնական ընտրական հանձնաժողովի ներկայացված փաստաթղթերի, Հարությունյանն աշխատում է հայաերոնավիգացիա ՓԲ-ում որպես իրավախորհրդատու։ Ռոտենբերգը տեղ է գտել ցուցակի երկրորդ հորիզոնականում։ Ռուս միլիարդատեր Արկադի Ռոտենբերգի նախկին կինն այսօր Հայաստանի Գեղարվեստական Մարմնամարզության Ֆեդերացիայի նախագահն է։ Երրորդ հորիզոնականում է անհատ ձեռներեց Արմեն Մարկարյանը։ Ցուցակում ընդգրկված է 48 հոգի։ Տիգրան Խզմալյանի ղեկավարած Հայաստանի Եվրոպական կուսակցությունը քվյաթերթիկում կլինի 6-րդ համարը։ Ռուսական բանասիրության ֆակուլտետի շրջանավարտ Խզմալյանը նաև ռեժիսոր է։ Հեղինակել է 3 խաղարկային և 17 վավերագրական ֆիլմ։ Լայն հասարակությունը, սակայն, նրան ավելի շատ ճանաչում է որպես քաղաքական գործիչ։ Երյակը եզրափակում է Գեղեցիկ Նազարյանը։ Երևանի նախկին քաղաքապետ Հայկ Մարությանը, որը վերջին պահին հստակեցրեց իր մասնակցությունն առաջիկա ընտրություններին, առաջադրվել է ազգային առաջընթաց կուսակցությամբ, որը քվյաթերթիկում 7-րդ համարն է։ Հումորիստ ռեժիսոր Մարությանը 2018-ին Փաշինյանի նախաձեռնած փողոցային պայքարի ակտիվ մասնակիցներից էր և իշխանափոխությունից հետո ընտրվել էր Երևանի քաղաքապետ։ Շուրջ 3 տարվա պաշտոնավարումից հետո տարաձայնությունների պատճառով իշխող թիմը անվստահություն հայտնեց Մարությանին։ Նախկին կատակերգուն լքեց քաղաքապետի պաշտոնը և նորից սկսեց զբաղվել դերասանական կարիերայով։ 70 հոգուց բաղկացած ցուցակում Մարությանին հաջորդում են փաստաբան Հայկ Գրիգորյանը, եռյակը եզրափակում է ավականու անդամ բանասեր Իզաբելա Աբգարյանը։
Հանուն սոցիալական արդարության կուսակցությունը քվեաթերթիկում 8-րդ համարն է, որը գլխավորում է Սպուտնիկ Արմենիա լրատվական գործակալության փորձագետ Արման Ղուկասյանը։ 28% բաղկացած ցուցակի երկրորդ հորիզոնականում անհատ ձեռք ներեց Ծովինար Կոստանյանն է, երրորդում ԵՊՀ դոցենտ Գրիգոր Բալասանյանը։ Հայաստանի արդարադատության նախկին նախարար Արտակ Զեյնալյանը ևս կպայքարի քաղաքապետի պաշտոնի համար։ Նա առաջադրվել է քվեաթերթիկում 9-րդ տեղը զբաղեցնող հանրապետության կուսակցությամբ։ Զեյնալյանը աշխատանքային բավականին մեծ փորձ ունի։ Պրակտիկան սկսել է 1998 թվականին, մինչև 2001 աշխատելով որպես առողջապահության փոխնախարար, ինչից հետո տարբեր պաշտոններ զբաղեցնելով 2018 թվականին նշանակվել արդարադատության նախարար, որից հրաժարականի դիմում է ներկայացրել 1 տարի անց։ Այժմ Զեյնալյանը զբաղվում է անհատ ձեռներեցությամբ։ Իրավաբան է։ Հանրապետություն կուսակցության 68% ցուցակի երկրորդ հորիզոնականում գործազուրկ Սարգիս Մադաթյանն է։ Եռյակը եզրափակում է կուսակցության աշխատակազմի ղեկավար ավականու անդամ Անի Խաչատրյանը։ Միացյալ Հայաստան կուսակցությունը քվեաթերթիկում կլինի 10-րդ համարը։ 32 հոգուց բաղկացած ցուցակը գլխավորում է Արարատ Ֆիշ ՍՊԸ տնօրեն Սարգիս Կարոլինա ընկերության ղեկավար Երվանդ Թարվերդյանը։ Դեռևս 2 տարի առաջ իրեն վարչապետի պաշտոնում տեսնող Թարվերդյանն այսօր պայքարում է քաղաքապետի պաշտոնի համար։ Ցուցակի երկրորդ եւ երրորդ հորիզոնականներում են ԵՊՀ դասախոս Վարդան Խաչատրյանը եւ Բարձրավոլտ էլեկտրական ցանցեր ՓԲԸ անձնակազմի կառավարման բաժնի պետ Էթերի Գրիգորյանը։ Լուսավոր Հայաստան ավականու ընտրություններին մասնակցում է 50 հոկանոց ցուցակով, որը գլխավորում է ավականու անդամ Դավիթ Խաժակյանը։ Տեխնիկական գիտությունների թեկնածու Խաժակյանը քաղաքական գործունեությունը սկսել է 2015 թվականից, ընտրվելով Լուսավոր Հայաստան կուսակցության խորհրդի անդամ։ Կուսակցության կողմից ներկայացված ցուցակի երկրորդ հորիզոնականում Հայաստանի նկարիչների միության դիզայներ ՍՊ տնօրեն Արման Հովսեփյանն է, երրորդում անկուսակցական Epam Systems ՍՊ ընկերության հաշվապահական թիմի ղեկավար Սոնա Խահրամանյանը։ Լուսավոր Հայաստանը քվեաթերթիկում կլինի 11-րդ համարը։ Պետական Կառավարման Ակադեմիայի դասախոս քաղաքագետ Սուրեն Պետրոսյանի ղեկավարած ժողովրդավարական համախմբում կուսակցությունը Երևանի ավականու ընտրություններին կմասնակցի 12 համարի ներքո 33 հոգանոց ցուցակով։ Թենիսիստ, ապա կառավարման մասնագիտացում ստացած Պետրոսյանը 2014-2016 թվականներին աշխատել է Հայաստանի տրանսպորտի և կապի նախարարությունում որպես կապի և տեղեկատվայնացման վարչության պետ։ Կուսակցության երկրորդ հորիզոնականում բանկուսակցական արդյունավետ կառավարում հիմնադրամի տնօրեն Մարինե Մալխասյանն է, երրորդում Հայաստանի Եվրոպական համասարանի դասախոս Վահե Թորոսյանը։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախկին նախարար Մանե Թանդիլյանը ապրելու երկիր կուսակցության առաջին համարն է։ Երևանի ավականու ընտրություններին կմասնակցի բավականին մեծ 129 հոգուց բաղկացած ցուցակով։ Թանդիլյանը քաղաքական գործունեությունը սկսել է 2017 թվականից, Ելքդաշենքի կողմից ընտրվելով ԱԺ պատգամավոր։ Իշխանափոխությունից հետո Թանդիլյանը նշանակվել էր աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար։ Կես տարի անց հրաժարական տվել պաշտոնից, 44-օրյա պատերազմից հետո նշանակվել էր Արցախի աշխատանքի, սոցիալական և միգրացիոն հարցերի նախարար։ 1 տարի չանցած հրաժարական տվել նաև այս պաշտոնից։ Ցուցակի երկրորդ համարը Մեսրոպ Արաքելյանն է, որը աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի պաշտոնը զբաղեցրել է Թանդիլյանից առաջ 2020 թվականին։ Երյակը փակում է տեղական ժողովրդավարության դպրոց-կրթական հիմնադրամի տնօրեն Դավիթ Մարկարյանը։ Ռուբեն Վարդանյանի հետ կապվող ապրելու երկիրը քվեաթերթիկում կլինի 13-րդ համարը։ Մայր Հայաստան քաղաքական ուժը ավականու ընտրություններին մասնակցող միակ դաշինքն է, բաղկացած երկիր ծիրանի և ինտելեկտուալ Հայաստան կուսակցություններից։ 41 հոգուց բաղկացած ցուցակը, որը քվեաթերթիկում 14-րդն է, գլխավորում է վերջերս ԱԺ Հայաստան խմբակցության падգամավորության մանդատից հրաժարված անկուսակցական Անդրանիկ Թևանյանը։ Նա եղել է լրատվական ծրագրերի խմբագիր, հիմնադրել 7 օր կայքը, падգամավորական մանդատից հրաժարվել է քաղաքապետի պաշտոնի պայքարի համար։ Ցուցակի երկրորդ հորիզոնականում երկիր ծիրանի կուսակցության նախագահ ավականու նախկին անդամ ԱԺ նախկին պատգամավոր Զարուհի Փոստանջյանն է։ Մասնագիտությամբ իրավաբան փաստաբան Փոստանջյանը որպես պաշտպան ներգրավված է եղել Սասնածռեր խմբավորման գործում։ Եռյակը եզրափակում է Prime Pub ՍՊԸ տնօրեն Մանուկ Սուքիասյանը։ Որոնք են հղի կնոջ աշխատանքային իրավունքներն ու արտոնությունները։ Աշխատող կինոգործատուին ներկայացնում է տեղեկանք հղիության մասին։ Գործատուն իր նախաձեռնությամբ չի կարող կնոջն ազատել աշխատանքից, մինչև հղիության և ծննդաբերության արձակուրդի ավարտը գումարած 1 ամիս։ Հղի կնոջ և մինչև 1 տարեկան երեխա խնամող աշխատողի պահանջով կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Անհրաժեշտության դեպքում հղի կինը կարող է բժշկական հետազոտություն անցնել աշխատանքի ժամին։
Արգելվում է հղի կնոջը պարտադրել մեկնել գործուղման, իրականացնել արտաժամի աշխատանք, հերթապահություն, ներգրավել օրենսդրորեն սահմանված ծանր առանձնապես վնասակար աշխատանքներում։ Վտանգավոր գործոնների վերացման հնարավորություն չունենալու դեպքում գործատուն պարտավոր է կնոջը նրա համաձայնությամբ փոխադրել այլ աշխատանքի կամ տրամադրել լրացուցիչ վճարովի արձակուրդ։ Աշխատող կանանց տրամադրվում է 140 օր արձակուրդ, որից 70-ը հղիության և 70-ը ծննդաբերության։ Բարդ ծննդաբերության դեպքում հատկացվում է 155 օր արձակուրդ, որից 70-ը հղիության և 85-ը ծննդաբերության։ Միաժամանակ մեկից ավելի երեխաներ ունենալու դեպքում տրամադրվում է 180 օր արձակուրդ, որից 70 օրը հղիության, 110 օրը ծննդաբերության։ Նորածին որդեգրած կամ խնամակալ նշանակված, ինչպես նաև փոխնակ մոր միջոցով երեխա ունեցած աշխատողին, երեխայի կենսաբանական մորը տրամադրվում է արձակուրդ երեխայի ծնվելու օրվանից մինչև 70 օրական դառնալը։ Երկու և ավելի երեխայի դեպքում արձակուրդը տրամադրվում է մինչև նորածինների 110 օրական դառնալը։ Երեխայի ծննդից հետո 30 օրվա ընթացքում երեխայի հայրը ևս կարող է հնգորյա վճարովի արձակուրդ վերցնել։